Գոր Տոնեյանը ավարտել է երաժշտական դպրոցի դաշնամուրի բաժինը, այս տարի ավարտեց նաև 9-րդ դասարանը, ապրում են Արտաշատում։ Դաշնամուրից բացի Գորը նաև կիթառ ու շվի է նվագում, երգում է, մասնակցում է ստուգատեսների, մրցանակային տեղեր է գրավում։ Իր բանակային եղբոր Դավիթի հետ արվեստի դպրոցում նկարչության դասերի են մասնակցել։ Նրանց նկարները տան պատերին են փակցված։ Գորը Արտաշատի Սուրբ Հովհաննես Ավետարանիչ առաջնորդանիստ եկեղեցում խորան է բարձրանում։ Համոզված է, որ իր նվագելու, երգելու, նկարելու հմտությունները Աստծուց տրված շնորհներ են։ 5-6 տարեկանից ծառայել եմ, մինչև հիմա տենց ծառայում եմ, բարձրանում եմ խորան, նվագ դաշնամուր եմ նվագում, երաժշտական գործիքներից գիտար, մեկ էլ շվի, ուզում եմ ճեմարան ընդունվել, ուզում եմ պարապեմ ընդունեմ, այդ հետաքրքրություններ ունեմ։ Իմ ձայնը եկեղեցում է բացվել, առանց եկեղեցու գաղափար չունեմ, որ երգում եմ, պատարակների ժամանակ քիչ-քիչ սկսել է բացվել իմ ձայնը։ Եկեղեցում սպասավորել է, երբ որ գիտես ծառայում ես Աստծուն, արդեն դա շատ մեծ ոգեշնչություն է, որ գիտես դու Աստծո սպասավորն ես։ Սեղանին դրված են աղ, ջուր, հաց և եկեղեցուց բերված նշխար։ Մասյացոտնի թեմի Արտաշատի Սուրբ Հովհաննես Ավետարանիչ առաջնորդանիստ եկեղեցու լուսարարապետ Տեր Պողոս քահանա Միքայելյանը Տոնեյան ընտանիքում տնօրհնեքի կարգ է կատարում։ Օրհնվում են ընտանիքի անդամները, տան բերքն ու բարիքը։ Տնօրհնեք կատարվում է Սուրբ Ծննդյան և Հարության տոներին հաջորդող շրջանում, բնակարանամուտին, ընտանիքում անհաշտության դեպքում կամ ցանկացած ժամանակ, երբ մարդիկ ուզում են սեփական հարկը օրհնությամբ լցնել։ Օրհնված ջուրը, օրհնված աղը, օրհնված հացը ճաշակում ենք և նշխարը իբրև այդ տնօրհնեքի ընդհանուր գաղափարի մարմնացում զետեղում ենք մեր տան, ասենք, ալյուրի ամանի մեջ, պահելով մինչև հաջորդ անգամ, երբ որ քահանա կգա, նոր տնօրհնեք կլինի և հին նշխարը կփոխարինենք նոր նշխարով։ Հավատքը ինքը հոգևոր բան է, մենք պետք է հավատքը հոգևոր աչքերով մոտենանք, բայց երբեմն հավատքը արտաքին տեսանելի ձևեր է փնտրում։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Գորի ու Դավիթի հետաքրքրությունների ձևավորման հարցում մեծ է նրանց մոր դերակատարությունը, նա է որդիներին հորդորել խորան բարձրանալ։ Մասյացոտնի թեմի եկեղեցիներում շատ երեխաներ, երիտասարդներ են սպասավորում, նրանք ընդգրկված են նաև երիտասարդաց միություններում։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։